Բարևձեզ, սիրելի հայրենակիցներ, մենք գտնվում ենք Օպերայի հրապարակում, որտեղ ես այսօր զրուցելու եմ պատմաբան Ազատ Օրդուխանյանի հետ, ով Գերմանիայից է եկել։ Բարևձեզ, պարոն Օրդուխանյան։ Հազար բարին ձեզ։ Պարոն Օրդուխանյան շատ դժվարին օրեր է ապրում հայ ժողովուրդը։ Արցախում տեղի ունեցավ ցեղասպանություն, մեր հայրենակիցները բռնի տեղահանվեցին Արցախից եւ Արցախի հատվածը ամբողջությամբ այժմ գտնվում է թշնամական կողմի վերահսկողության ներքո։ Ընդհանրապես ուզում եմ իմանալ, թե ինչ են խոսում, ինչ են մտածում այս առումով Գերմանիայում ապրող մեր հայրենակիցները, ինչ կարծիք ունեն այս դեպքերի հետ կապված։ Բնականաբար մեզ համար անընդունելի է ներկա վիճակը, քանի որ մենք Գերմանիայից ենք, ներկա հայաստանյան վիճակը շատ նմանեցնում ենք 1945 թվականի Գերմանիայի վիճակին, երբ որ երկիրը բաժանված էր Գերմանիային թշնամի 4 պետությունների միջև, դա Սովետական Միությունն էր, Ֆրանսիան, Անգլիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները բաժանել էին երկիրը 4 մասի, այսօր էլ Հայաստան երկիրը բաժանված է 3 թշնամի պետությունների միջև, ամբողջ Արևմտյան Հայաստանը բռնազավթված է Թուրքիայի կողմից, Արցախը եւ Ուտիքը գարտմանքը բռնազավթված է Ադրբեջանի թշնամական պետության կողմից, իսկ Հայաստանի Հանրապետությունը բռնազավթված է Ռուսական Ֆեդերացիայի կողմից, նախկին Սովետական Միության ուրեմն ժառանգորդի։ Մենք նմանեցնում ենք այս վիճակը, հայաստանյան ներկա վիճակը, բաժանված տարբեր զոնաների, թշնամական երկրների կողմից բռնազավթված զոնաների միջև, եւ Գերմանիայի օրինակը շատ կարող է ուսանելի լինի Հայաստանի այս ցանր վիճակը հաղթահարելուց եւ դուրս գալուց համար։ Կարծում եմ, որ այդ պատմական փորձը, ինչպես արեցին գերմանացիները, ինչպես կարողացան բաժան-բաժան եղած պետականությունը կորցրած 4 թշնամի պետություններ թշնամաբար տրամադրված իրենց միջև, եւ այդ ժողովուրդը կարողացավ իր մեջ ուժ գտնել, կոնսոլիդացվել, ինքնակազմակերպել եւ դուրս գալ վիճակից։ Այսօր մենք ապրում ենք Հայաստանի ներկա հողի վրա 1945 թվականի Գերմանիայի իրավիճակը, եւ այդ փորձը կա, եթե մենք կարողանանք այդ փորձից օգտվել, հստակ քայլերի գնանք, չկրկնենք նույնը, բայց մոտ քայլերով կարող ենք շատ կարճ ժամանակում դուրս գալ իրավիճակից, քանի որ գերմանացիները նույն վիճակից 7-8 տարի հետո արդեն կարողացան ստիպել աշխարհին խոսել գերմանական հրաշքի մասին։ Ես կարծում եմ, մենք էլ կարող ենք խոսել 8-10 տարի հետո հայկական հրաշքի մասին, եթե կարողանանք լուծել առաջի հերթին քաղաքական հարցը, քաղաքական կողմնորոշման հարցը, քաղաքական իշխանության փոփոխության հարցը եւ նաեւ ազգային կոնսոլիդացիայի հարցը։ Այսինքն հայկական հրաշք կարող է լինել, բայց դրա համար ի՞նչ է պետք։ Դրա համար պետք է առաջի հերթին տեսնենք մյուս ազգերը ինչպես են արել այս վիճակից դուրս գալու համար։ Կոնկրետ ես Գերմանիայից եմ եկել, գերմանացիները ինչպես լուծեցին այդ հարցը, ինչպես կարողացան արևելյան եւ արևմտյան Գերմանիայի հարցը լուծել, նոր իշխանությունների փոփոխության, նոր իշխանությունների գնացին, հին իշխանությունները, ուրեմն պարագլուխները բոլորը Նյուրնբերգյան պրոցեսի ժամանակ դատվեցին, Գերմանիան հայտարարեց 0 ժամ, Stunde 0, եւ համաներում շնորեց այն բոլոր կադրային բազային, որոնք որ մարդասպաններ չէին, մեծ կոռուպցիաների մեջ չէին թաղված, եւ կարողացավ նրանց նոր համակարգի մեջ բերել եւ աշխատացնել, ծառայեցնել նոր համակարգին։ Ստեղծվեց Արևմտյան Գերմանիան, իհարկե նաեւ Արևելյանը։ Առաջի հերթին պետք է շատ շտապ կազմակերպել իշխանափոխություն, նոր իշխանություններ պիտի գան, հաշվի նստեն համաշխարհային փորձի հետ, կոնսոլիդացնեն առաջին եւ երկրորդ շերտերի կադրային բազան, այսինքն նրանք, ովքեր որ նորից եմ ասում, մարդասպաններ չեն, մեծ կոռուպցիաների մեջ շահավաշ չեն, մարդու իրավունքները կոպտորեն չեն խախտել եւ պատրաստ են ծառայելու նոր Հայաստանին։ Եվ դրանից հետո գնալ, ինձ շատ դուր է գալիս ազգային ժողովրդավարական Բևերի այդ հայեցակարգ, այդ կոնցեպտը, որ ստեղծվի ազգային կոնսոլիդացիան նաև մյուս ուժերից, նախկին հանրապետականներից, նախկին դաշնակցականներից, ես չգիտեմ, նախկին ուրեմն այդ թեկուս ներկա այս ԿՊ-ի ուրեմն կադրերից, որոնք որ շահավաշ չեն հանցանքների մեջ, եւ նրանց հայտարարվի, որ դուք պիտի այսօրվանից միանակ նոր կառավարության եւ ծառայեք հայրենիքին, մոռանաք այդ անցյալը համաներման միջոցով, այլապես 1 կամ 2 ուժի այս ցանր վիճակից դուրս գալու հնարավորություն չի տրված։
Այ այդ նպատակով էլ ազգային ժողովրդավարական բևեռը տևական ժամանակ է փողոցում է, այստեղ շուրջօրյա նստացույց է, հանրահավաքներ, ստորագրահավաք Նիկոլ Փաշինյանի հեռացման պահանջով, գիշեր-ցերեկ օպերայում այստեղ ազատության հրապարակում բևեռը ներկայացվածություն ունի, սակայն դուք ինչպես կգնահատեք ընթացքը այս պայքարի? Ես կարծում եմ շատ դանդաղ է գնում այդ ընթացքը, մենք ժամանակ չունենք, կորցնում ենք շատ բաներ, կորցնում ենք հայրենիքի, չեն կորցնում, ժամանակավոր գերության մեջ են անցնում հայրենիքի այդ հատվածները, ինչպես Արևմտյան Հայաստանը ժամանակավոր գերության մեջ է գտնվում, Վանը, Էրզրումը, Սասունը, Մուշը, այնպես էլ հիմա Գարտմանքը, այնպես էլ հիմա Ուտիքը, այսինքն Արցախը գերության մեջ են, Նախիջևանը գերության մեջ է, և մենք էլ ժամանակ չունենք, արդեն էլ տեղ չի մնացել, ինչպես ասում են, նահանջի տեղ չկա, պիտի խեքներս, գլուխներս հավաքենք, նաև այդ մյուս ուժերի, առողջ ուժերը գան, նստեն, միավորվեն և ստեղծեն ժամանակավոր կառավարություն, այլապես այսպես դանդաղորեն գնալ, մենք կորցնելու ենք, և ներկայ իշխանությունները ես շատ սուր արտահայտություններ անելու կարիք չունեմ, որտեղ ամեն ինչ ասված է արդեն, ներկայ իշխանությունները ուղակի ի վիճակի չեն փրկելու Հայաստանը, և նրանք պիտի ժամ առաջ, օր առաջ հեռանան, սա չի նշանակում ենք իրանց պիտի գնդակահարենք, բայց ժամ առաջ, օր առաջ պիտի հասկանան, որ իրենց անկարող են, անշնորք են, ուղակի հեռանան, որ երկիրը փրկենք, սա հայրենիքը վերջ վերջով վեր է ամեն ինչից, եւ ընկերոջից, եւ եղբորից, եւ քրոջից, ամեն ինչից վեր է հայրենիքը եւ պետականությունը, պիտի հասկանան, որ իրենց ուշացումը խանգարում է մեր երկրի փրկությանը, եւ այսօր դրված է Հայաստան լինել չնելու պարտադիր չի համաշխարհային արենայում հայկական պետություն լինի, ով ասաց, որ այդ աքսիոմայա կարող է եւ չլինել, դրա համար պիտի հասկանան իրենք եւ հեռանան, եթե չպիտի հեռանան, պիտի բոլոր ճանապարհներով հեռացվի իրենց, բոլոր ճանապարհներով, բոլոր ճանապարհները հայրենիքի նկատմամբ լեգիտիմ են։ Այս դրանում ժողովրդի մասնակցությունը շատ կարևոր է եւ պարտադիր է, դուք որ նշում եք պրոցեսը դանդաղ է գնում, խնդիրը այն է, որ այս հրապարակը դեռևս լեպլեցուն չէ, այո, գալիս են մարդիկ, մենք անընդհատ տեսնում ենք նոր դեմքեր այստեղ հրապարակում բևեռի հավաքների ցույցերի ժամանակ, բայց պետք է լեպլեցուն լինի հանրահավաքը, ինչ է հրապարակը, ինչ է կարծում, մեր հայրենակիցները այդքան լրջորեն չեն գիտակցում, այսօր մենք ինչ վտանգի առաջ են կանգնած, այո, մենք կորցրել ենք Արցախը, դա ժամանակավոր է, այդ կորուստը անպայման մենք վերանվաճելու ենք մեր հայրենիքը, հայրենիքի այդ հատվածը, Արցախը, մյուս հատվածները եւս, բայց դուք ճիշտ նշեցիք, ժամանակը գնում է։ Ցավոք սրտի ժողովրդական գիտակցությունը այդ աստիճանի չի, որ զանգվածային դառնա, մասսայական դառնա այդ գիտակցությունը, գոնե նրանք, ովքեր որ սիրում են իրենց հայրենիքը եւ ունեն ազգային գիտակցություն, մեծ մաս ունեն ազգային զգացումներ, բայց գիտակցությունը միաշտան վերևա, եթե նրանք, ովքեր ունեն ազգային գիտակցություն, իմ խնդրանքը, իմ աղաչանքը, իմ հորդորը, իմ կոչը, չգիտեմ ինչ բառ օգտագործեմ, պիտի միավորվեն եւ մի կողմ դնեն այդ բոլոր գաղափարական աշխատանքային այդ տարբերությունները, այդ տակտիկական այդ քայլերը, գան միասնական նստեն, խոսեն, լեզու գտնեն, միանան, միայն գոնե 20-30%-ը ազգի եւ Սփյուռքում էլ այսպես, եթե կարողանան միավորվել, հարցը կլուծենք արագ, բայց քանի որ ժողովրդի մեծ մասը անտարբեր է, դա ուղղակի կործանարար է մեզ համար, բայց կոչերով ժողովրդին չես միավորի, ես չգիտեմ այդ ճանապարհները, ովքեր որ պիտի գտնեն այդ ճանապարհները, իրենք պիտի գտնեն այդ պետականաշինության ժողովրդի մոբիլիզացնելու, մենք մեր կողմից պիտի ասենք, որ ինքնակազմակերպումը ամենակարևորն է փոքրիկ համայնքներում, գյուղերում, քաղաքներում, և առաջի բառը առավոտվանից իրուկում, որ պիտի հնչի մեր բերանից, դա դիմադրությունն է, դիմադրենք, որպեսզի ավելևս կորուստներ չըմբոստացումը, դիմադրումը և ինքնակազմակերպումը, սա մեր ամենօրյա գործածության մեջ պիտի բազմաթիվ անգամներ հնչի։ Պարոն Օրդուխանյան, Գերմանիայի հայ համայնքի շրջանում ինչ տրամադրություններ են, ինչ են խոսում, ինչ մտահոգություններ ունեն, իրենք ինչպես են պատկերացնում այս հարցի լուծումը, արդյոք ակտիվ են այնտեղ հայ համայնքի ներկայացուցիչները, կարողանում են գերմանական իշխանություններին ինչ-որ հարցեր հասու դարձնել, թե ոչ։ Գիտեք, գերմանական համայնքը, ինչպես նաև շատ տարբեր համայնքներ, նույնպես կարծես մի օրինակ լինի հայաստանյան իրավիճակի, չէ՞, որ Հայաստանում էլ կան 3 կոնկրետ ուժեր, ներկա կառավարությունը իր ուժերով, անցյալի իշխանությունները իրենց ուժերով, և ազգային ժողովրդավարական բևեռը որպես 3-րդ հավասար ուժը,
Ընտեղ էլ կան մարդիկ, որոնք բազմաթիվ հետևորդներ ունի ԱԺԲ-ն, կան մարդիկ, ովքեր որ դերևս հին իշխանությունների հետևորդներն են, կան մարդիկ, ովքեր որ պաշտպանում են նոր իշխանություններին, հավատալով, որ պիտի բոլոր Գերմանիայում էլ նույն բան, եւ նույս համայնքներում էլ համարյա նույն իրավիճակը, որ երեք մեծ ուժերի է բաժանված, եւ կան իհարկե նաեւ փոքրիկ ուժեր, որոնք որ ազնիվ են կամ ազնիվ չեն, բայց նրանք որոշիչ չեն։ Այսօր երեք ուժ եմ ես տեսնում, երեք կենտրոններ, երեք բևեռներ։ Գերմանիայում համայնքը ամենատարբեր աստիճանի աշխատանքներ է տանում, ամենատարբեր բնույթի, սկսված ցույցերից, բողոքներից, սկսած հումանիտար օգնության հավաքումից, ես այդ նպատակով եմ այս պահին նաև Հայաստան եկել, սկսված ուրեմն աշխատանքը պատգամավորների հետ, իշխանությունների հետ, ամենատարբեր բնույթի աշխատանքներ տարվում են, տեսանելի եւ անտեսանելի։ Մենք էլ ամեն օր զբաղված ենք այդ գործով, դա կլինի պատգամավորների հետ հանդիպում, դա կլինի նամակագրություն, դա կլինի ուղղակի ցույցեր, ուրեմն հուման մարդասիրական օգնության հավաքում, դպրոցների վերազինում, այստեղ հիմնարկությունների բժշկական կառույցների, հիվանդանոցների վերազինում եւ այլն եւ այլն, հա, համայնքը աշխատում է, բայց քանի որ գլուխը տեղում չէ, Հայաստանի Հանրապետության, ներկա Հանրապետության գլուխը չի գործում, ուղղակի կամ էլ 5-10%-ով է գործում, այդ բոլոր ուժերը կարծես չեն տալիս ցանկալի արդյունքը։ Շատ շտապ եւ Սփյուռքի եւ Հայաստանի Հանրապետության համար օրակարգային հարց է իշխանությունների փոփոխությունը, իշխանությունների հերացումը, նոր իշխանությունների ձևավորումը։ Եվ Սփյուռքն էլ, Սփյուռքը 10 անգամ, 20 անգամ, 100 անգամ ավելի ակտիվ կդառնա եւ ավելի լայնամասշտաբ գործունեություն կծավալի։ Մեծ մասը հիասթափված են, փոքր մասն են մնացել, որ բարիկադների վրա դեռևս պայքարում են, մեզ նման մարդիկ, ովքեր որ անկախ նրանից, որ ներկա իշխանությունները գործում են, չեն գործում, հայրենիքը վեր է ամեն ինչից, ինչպես ասացի, ամեն ինչից վեր է հայրենիքը եւ պետությունը, դեռ շարունակում են գործել, բայց նոր պետականության ապարատի ստեղծումը կարող է հսկայական ալիք բարձրացնել եւ կրկնում եմ, լուրջ իշխանությունների դեպքում, ազգային իշխանությունների դեպքում 8-ից 10 տարվա մեջ մեզ աշխարհի շատ ժողովուրդներ նախանձով կնայեն, շվեցարացիները, ֆրանսիացիները, ոթի մեջ չեմ ասում, վստահ եմ, մոդելները կան, գերմանական մոդելը կա, ճապոնական մոդելը, կորեական մոդելը կա, ֆրանսիական մոդելը կա, բոլոր ջախջախված պետություններ էին։ Հիմա ինչ տեսեք, ինչ աստիճանի տնտեսություն ունեն, մշակույթ ունեն, քաղաքականության մեջ հարցեր են որոշում։ Մեր հնարավորությունները մեր հարևան ազգերի հետ ոչ մի ազգ չունի, ոչ Բաքվի թաթարները ունեն, ոչ Թիֆլիսի վրացիներն ունեն, մեր հնարավորությունները, մեր Սփյուռքյան հնարավորությունները անսահման են, անսահման, անպատկերացնելի մեծ ներուժ կա, անպատկերացնելի հնարավորություններ կա եւ կար ժամանակում պիտի ուղղակի 3-4 պետությունը ստեղծվի, 3-4 բնակավարներ, առաջնահերթություններ ձեռք բերեն, առաջինը, ամենաառաջինը գաղտնի ծառայությունների բլոկի ստեղծումը, հետախուզություն, հակահետախուզություն, երկրորդը ռազմաարդյունաբերական համակարգի ստեղծումը եւ երրորդը դիպրոցական համակարգի վերափոխումը ամբողջությամբ, այս երեք համակարգերը առաջնահերթի է, գաղտնի ծառայություններ անկախ, հետախուզություն, հակահետախուզություն տարբեր բաժիններով, ռազմաարդյունաբերական փոքր եւ մեծ գործանների ցեխերի ստեղծումը եւ երրորդը դիպրոցական համակարգի արագ փոփոխությունները։ Եվ մենք կարծում ենք, որ կես սերունդ հետո 10-12 տարով, 15 տարվա մեջ հաշվի առնելով մյուս ազգերի փորձը կկարողանանք թրիչք ապրել։ Պարոն Օրդուխանյան, հետաքրքիր է, Սփյուռքում ապրող մեր հայրենակիցները հայկական կյանքին իրենց մասնակցությունը ինչ առումով են տեսնում, միայն նյութական առումով, որովհետև այսքան տարիներ, չէ, 30 եւ ավելի տարիներ Սփյուռքը դիտարկվել է ֆինանսի աղբյուր, ուղարկել են այդ թվում եւ Արցախի զարգացման համար ֆինանսական մեծ միջոցներ ներդրվեցին, սակայն մենք տեսանք արդյունքը ինչ եղավ։ Արդյոք քաղաքական ներդրման մասին խոսվում է Սփյուռքում, նույն Գերմանիայում։ Որոշ փոքր շրջանակների կողմից, այո, կարծում եմ, որ մենք վաղուց էինք այդ քաղաքականության կողմնակից, որ Սփյուռքը պիտի քաղաքական գործնեության հնարավորություն ունենա նաև Հայաստանում, այսինքն քաղաքական մոբիլիզացիա պիտի լինի։ Կարծում եմ, որ առաջի հերթին մենք պիտի զբաղվենք մարդահավաքով, հայահավաքով, հետո նոր անցնենք հողահավաքին։ Միչև մենք հայահավաքը չկարողանանք ավարտին հասցնել, լուրջ հայահավաք, այդ քաղաքական, տնտեսական, ֆինանսական, մշակութային, գաղափարական
մենք չենք կարող անցնել մեր հողահավաքին, դա կլինի ուրեմն ուղակի ձախողված, ներկա ուժերով, ներկա պասիվ ուժերով չի լինի, դրա համար սփյուռքում կամաց կամաց մեծանում է Հայաստանում ոչ միայն տնտեսական եւ հումանիտար, այլ նաեւ այլ ներգրավվածության ուրեմն միտքը, գաղափարը եւ ակտիվությունը, բայց ցավոք սրտի դա շատ դանդաղ է գնում, շատ դանդաղ, ինչպես Հայաստանում պրոցեսները շատ դանդաղ են գնում եւ մենք ժամանակ չունենք սպասելու։ Դուք Նիկոլ Փաշինյանի իշխանությանը անշնորք ու անվանեցիք, սակայն ես կարծում եմ, որ Արցախը, այս Արցախի կորուստը նաև դավաճանության հետևանք էր, որովհետև Նիկոլի իշխանությունը անմիջական մասնակցություն ունեցավ Արցախի հանձնման պրոցեսին, երբ ինքը հայտարարեց, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի կազմում, ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ինչն էլ քարտ պլանշ տվեց Ալիևին, որպիսի այդ ցեղասպանությունը իրականացնի սեպտեմբերի 19-ին, 20-ին եւ մյուս օրերին, որը հայաթափեց Արցախը եւ 3 Ստեփանակերտում բարձրացվեց ադրբեջանական դրոշը։ Ճիշտ է սա, մենք դուք էլ հանվանեցիք, որ ժամանակավոր բնույթ է կրում, մենք նորից վերանվաճելու ենք Արցախը, մեր հայրենիքի մյուս հատվածները, բայց սա ցավալի է այն առումով, որ դրան իր մասնակցությունն է ունենում նաև հայկական կողմը, Հայաստանի իշխանությունը, որը պետք է հակառակն աներ։ Ես համաձայն եմ, որ Նիկոլ Փաշինյանը իրավունք չուներ այդպես անելու, դատարանը կորոշի իր դավաճանության աստիճանը եւ իր գնդակարարության ձևը, թող դատարանը որոշի։ Ես որպես պարզ հայ կասեմ, որ ինքը այդ իրավունքը չուներ, ինքը գերազանցեց իրեն իրավունքը, ասենք իր գլխից մեծ գործերի մեջ մտավ, որ ոչ իր ուղեղն էր այդքան հասու, ոչ էլ իր կրթությունը, ոչ իր փորձառությունը, ինքը մտնում է process-ների մեջ, որ իր խելքի բանը չի։ Հա, գյուղապետի մակարդակի գործի չէ ինքը մեզ համար, հա, ոչ ավելի, շրջան էլ նա չի կարող ղեկավարել, բայց ինչ-ինչ պատճառներով, ինչ-ինչ ուժեր բերեցին իրեն, նշանակեցին այդ պաշտոնին, հեղափոխության թատրոն սարքեցին, անցավ, լավ, մենք էլ ժամանակին հույս ունեինք, հավատ ունեինք, որ պիտի լինի, չարդարացվեց եւ այս պլակատը արդեն ամեն ինչ ասում եմ, 4 իշխանությունները, որ եկել գնացել են, բոլորը մեկը մյուսի հետևից պատասխանատվություն ունեն, բոլորն էլ դավաճանության աստիճան ունեն, պիտի որոշվի հատկապես առաջին նախագահան, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, իմ սերունդի դահիճն է, դահիճ բառից բուն իմաստով նա սպանեց մեր հավատքը, հույսը, մեր եղբայրների, մեր քույրերի, գաղթի ճանապարհներին, ես չեմ հիշում 90-ական թվականներին, մի խնջույք, որ կանայք անիցքով չհիշեին, ես Սփյուռքի մասին եմ խոսում, անիցքով չհիշեին Լևոն Տեր-Պետրոսյանի մորը, իսկ չեմ հիշում մի խնջույք, որ տղաները հայանքով չհիշեին իր ընտանիքին, իր հորը, մորը եւ այլն, այդ անիցքը իր մեջ պիտի տանի գերեզման, նույն անիցքը պիտի տանի նաեւ Փաշինյան ընտանիքը, Փաշինյան ընտանիքի եւ իր ժառանգների ճակատին գրված է արդեն հավերժ դավաճան, ուզենք չուզենք, մենք դա չենք կպցնում, իրենք վաստակել են իրենց ամենօրյա գործնեության շնորհիվ։ Եվ այդ հեքիաթները, այդ լոլոները, որ կարդում են, դա միայն իր կոմունակիստների կամ իր մի փոքր խմբի համար է։ Սա չի վերաբերվում իհարկե միջին եւ ցածր ուղակի պաշտոնյաներին, որոնք որ այդ ուժը չեն ունեցել կանգնեցնելու դա։ Պիտի փորձեին։ Դրա համար այսօր բոլորի համար մեկ բարկա, դիմադրություն, դիմադրություն, ըմբոստացում, դիմադրություն եւ ինքնակազմակերպում, որպիսի ավելի հատվածներ այսօր գերության մեջ չանցնեն։ Իսկ ինքնին ինչ վաստակել են, իրենք կստանան պատմության կողմից։ Լևոն Տեր-Պետրոսյանի գերեզմանը Սյունիքում մի տեղ կա, մի կաղնու տակ։ Պիտի տանեն այնտեղ իրեն, այնտեղ մեկը կա, որ թաղված է, ինքը լավ գիտի պատմաբանը ու մասին է խոսքը, ինքը վաստակել է այդ երկրորդ գերեզմանը տեղը եւ մարդիկ գնում են, աստում են, քարով խփում են կամ ինչ որ ուրիշ անվայել բաներ են անում, իրաց տեղը այնտեղ է, 3-4 գերեզման պիտի այնտեղ փորվի եւ այդ մելիքի կողքին պետք է շարվեն իրենք։ Մի քանի օր է այստեղ եք դուք, պարոն Օրդուխանյան, ինչ տրամադրություններ եք տեսնում հայ ժողովրդի շրջանում, դուք ասում եք, այո, դիմադրություն պետք է լինի, մենք արդեն մի քանի տարի, այո, ասում ենք, որ պետք է դիմադրություն լինի, հակառակ դեպքում մենք էլի տարածքներ կկորցնենք, էլի կյանքեր կգնան, կզոհվեն, կզոհեն,
Ինչ տրամադրություններ նկատեցիք այս ժողովրդի շրջանում? Մի տեսակ մեզ բնորոշ չէ, չէ, այս լռությունը, այս հանդարտվելը, համակերպվելը այս վիճակի հետ, կամ գուցե ներքուստ կա այդ զայրույթը ժողովրդի շրջանում, բայց դա դեռևս հրապարակներում չի արտահայտվում։ Ինչու, որովհետև այս դավաճան իշխանությունը այսքան ժամանակ այդ խաղաղության կեղծ սերմերը գցել է հայ ժողովրդի մեջ։ Համաձայն եմ, որ ժողովրդի մեջ այդ հանդարտության մի շոր աստիճան կա, ինձ համար անբացատրելի է այս վիճակը, ես ամեն օր զգում եմ մեր կորուստի ցավը, խորությունը և չեն կարողանում հանգիստ քնել, բայց ժողովրդի մի մեծ զանգված կա, որ հանգիստ ապրում է սրճարաններում, ռեստորաններում, ինձ համար անբացատրելի մի վիճակ է, անբացատրելի, մի գուցե 19-րդ դարի այդ նմանա, որ մի փոքրիկ հատված վիդայական շարժման էր գնում, երկինն էր պաշտպանում, բայց զանգվածաբար գյուղերում հանգիստ ապրում էին, միջև ցեղասպանություն ապրեցին։ Կարծես այդ հանգստի մեջ ենք, այդ քնի մեջ ենք։ Ես չգիտեմ այն ճանապարհները, որը պիտի զանգվածաբար արթնացնի։ Եթե սրանց մեջ մի փոքրիկ բան մնացած լիներ այս չորսի մեջ, գոնե իրենք փորձեին խելքի տալ, փոխանցել իշխանություն, ինչպես Ելցինը այդ մարդասպան Պուտինին արեց, մարդիկ գտնեին, փոխանցեին այդ ուժը այդ ազգի մասին մտածող մարդկանց և հեռանային մի պայմանով, որ իրենց ճակատին գնդակը չէր հասնելու, գոնե մարդը կմտածեր, որ բան, իրենք կարող են, իրենք այդ ուժը ունեն միացնության, բայց իրենք ամեն մեկը մտածում են իրենց զավթած, իրենց թալանածը պահելու մասին, դրա համար ազդում են իրենց շրջանակների վրա։ Ես չգիտեմ ինչու ժողովրդի մեջ մասսայական ըմբոստացում չի լինում, ես չունեմ այդ բացատրում, Սփյուռքում եմ ապրում, Սփյուռքյան ուժերին եմ ճանաչում, գոնե, գիտեմ, որ ընդեղել են հանգիստ, հանդարտ, ամենատարբեր պատճառներով, մարդ կա մի մեդալի համար, մի հայրենիքի ստացած մի մեդալի համար կարող է 100 հոդված գրի պաշտպանություն իշխանությունների, մարդ կա որոշ ակնկալիքներ ունի, հետ վերադառնա այստեղ պաշտոններ, հազար մի տեսակի տրամադրություններ կա, մարդ է կա գտնում, որ ինք իրա գործը քաղաքական չի, իրա գործը մարդասիրական, հումանիտարն է, այդպես է դասիրակվել մարդը իրա համայնքային կյանքում կամ իրա գաղթական ճանապարհին, որ լավ, մարդիկ գաղթել են երկու կտոր շոր կամ երկու կոշիկ հասցնենք կամ մի դպրոցի համար երկու կոմպյուտեր հասցնենք, բավարար է, ես չեմ կարող ասել, այդ սոցիալական անալիզները դեռևս այդպես խորությամբ չեմ արել։ Մենք գիտենք, որ հիմա ուղիղ վտանգի տակ է Սյունիքը, թշնամուն նշանառության տակ է, թշնամին շատ մոտ է և ընդ որում թշնամին միայն Ադրբեջանը չէ, այստեղ նաև ռուսական զորքերն են, մենք գիտենք, որտեղ ռուսական զորքերը հայտնվում են, այդ տարածքի ճակատագիրը հետագայում ինչ է լինում, Արցախի օրինակով, այս 2-3 տարիների ընթացքում մենք դա տեսանք, համոզվեցինք, անգամ այդ վտանգի պայմաններում դուք կարծում եք, որ այդ հնարավորությունը կա, այդ հրաշքի հնարավորությունը։ Պիտի հավատանք, ոչ թե հուսանք, այլ հավատանք, որ այդ հրաշքը պիտի լինի, գոնե սյունեցիները պիտի զենք բարձրացնեն իրենց սպարապետի նման, Դավիթ բեկի նման, Նժդեի նման, այդ անցյալը ունեն իրենք, Լորին կարող է Ալավերդին չունի, բայց Սյունիքը ունի, իրենք պիտի այդ ոգին դերևս արթնացնեն իրենց մեջ և անմիջապես ոտքի լինեն։ Եթե արցախցիներն էլ այդ զենքը չհանձնեին և պայքարեին, հավատացած է, որ մենք հաստատ հաղթելու էինք և ամբողջ Սփյուռքը օգնության կգար, ինչպես 80-90 թվականին եկավ, Հայաստանը օգնության բանակ կուղարկեր և կփրկեինք մեկ վիճակը, բայց իրենք այնտեղ այդ տեղի ղեկավարները գյուղացի տղերք էին, այդ Բակո Սահակյանը, Արկածի Ղուկասյանը, այն մյուսները, այդ Արայիկ Հարությունյանը, գյուղացի սահմանափակ տղերք էին, ընկան իրենց քաշքշուկների մեջ, իրենց դրամական բաները կիսելու, իրենց ունեցվածքը կիսելու, ոչ մի հեռանկարային բան չունեին իրենց գլխում, ոչ կարգին կրթություն էին ստացել, ոչ աշխարհ էին տեսել, սովորական բան, որ գյուղացի մարդիկ էին, հասել էին այդ քաշնազարի բախտով, այդ աստիճանի, դրա համար չհասկացան ինչա կատարում աշխարհում, կարող էին, եթե լուրջ գեներալներ լինեին, լուրջ մարդիկ լինեին, կամ գոնե լսեին ասողներին, մենք այսօր Արցախը այդպես շուտ գերության մեջ չեր անցնի, բայց չհասկացան, հիմա իրենք այնտեղ են, կուզենայի, որ այնտեղ չլինեին այդ մարդիկ, մենք դատեինք այստեղ, Երևանի դատարաններում իրենք դատվեին իրենց հիմարությունների պատճառով, իրենց անխելքության, իրենց ընչակախծության, իրենց կոռուպցիայի պատճառով, իրենց մարդասպանության պատճառով, բայց հանգամանքների բերումով հայտնվեցին Թուրքիի զնդանում, ցավալի է իհարկե իրենց վիճակը, մեղքս գալիս են,
Ներողություն ոչ թե իրենք հայտնվեցին, այլ ավելի շատ Ռուսաստանը իրենց հանձնեց, որովհետև կան տեղեկություններ, որ սկզբում իրենց երաշխիք էր տվել ռուսական կողմը, որ առանց որևէ խնդիրների դուրս կգան, անգամ օր ու ժամ էին պայմանավորվել, բայց արդյունքում փաստորեն ռուսական կողմը իրենց, որ այդքան տարիներ պաշտպանում էին, այդքան տարիներ Ռուսաստան էին գովերգում, տարավ ռուսական կողմը եւ իրենց հանձնեց Բաքվի բանտեր։ Համաձայն եմ, որտեղ ասում եմ, անգրագետ տղերք էին, պատմություն չէին կարդացել։ Սարդարապատի ամբողջ հերոսներին 1200 հոգիս ռուսները գերեվարեցին, տարան Բաքու կամ տարան ռուսական բանտերը լցրեցին։ Այն ժամանակ, որ Հայաստանը ուզում էին սովետականացնեին, Ղարաբաղը հանձնեցին թուրքերին կամ Նախիջևանը, այն ժամանակ նույնը արեցին մեր ամբողջ բանին, խփեցին, ձերբակալեցին, տարան լցրեցին բանտերը, հիմա նույնը իրենք են արել, որովհետև գիրք չեն կարդացել, պատմություն չգիտեն այդ Արկադի Ղուկասյանը, Բակո Սահակյանը կամ Արայիկ Հարությունյանը կամ այն մյուսները, որոնք գերության մեջ են, կամ այն մյուս գեներալները, պատմությունից անտեղյակ են, որտեղ որ ռուսական բանակը մտավ, այնտեղ մենք կորցնում ենք։ Ժամանակին դրոն հասա միջև Նախիջևան 20 թվականին, չէ՞, մենք ունեինք Կարլիկ ադրբեջանական հանրապետություններ, չէ՞, Զանգիբասար, Վեդիբասար, Բասարգեչա, 1-2 օրի մեջ հարցը լուծեցին, հասավ Նախիջևան, ռուսները կանգնացրեցին, ասին մենք խաղաղապահ ենք, եկել ենք, սպասեք, միջև մենք տեսնենք ինչ ենք անում։ Նախիջևանը կորցրեցինք, մտան Ղարաբաղ, Ղարաբաղ մտան Ուտիկ, Ուտիկը կորցրեցինք։ Ասենք ռուսները որտեղ մտել են, այս վերջի գոնե 100-200 տարի մեջ, այդ մասը մենք այդ հատվածները կորցրել ենք։ Շատ այնքան պարզ բան է, որ ոնց որ ասենք Հայաստանի մայրաքաղաքը Երևանն է, թե Գյումրին է, բանը Երևանն է։ Ասենք այդքան պարզ ճշմարտություն է, ռուսը որտեղ մտավ, հայ ժողովուրդը կորցնում է, որովհետև ռուսական իմպերիայի շահերին Հայաստանում, Հայաստանի հողի վրա պետություն ստեղծելը հակասում է 180 աստիճան։ Ուզենք, չուզենք, սա ստրատեգիկ հարցառուսների համար այստեղ ունենալ տարածք առանց հայերի, սա այնքան պարզ ճշմարտություն է, դրա համար այս ամեն ինչը գալիս է նաև Մոսկվայից։ Հո իրենք իրենց գլխի տերը չեն, որ Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, Նիկոլ Փաշինյանը, Ռոբերտ Քոչը, հո իրենք իրենց գլխի տերը չեն, իրենք ուղղակի մարիոնետներ են, անում են այն, ինչ որ Մոսկվայից իրենց թելադրում են, ռուս էքսպերտներն են դա ասում, մենք չենք ասում, իրենք ստորագրել են ամեն ինչ, ինչ որ դրվել է սեղանի վրա։ Եվ եթե մյուս եկողը շարունակի այս հիմար մարդկանց քաղաքականությունը, մենք ավելի վատ վիճակների մեջ ենք ընկնելու։ Այս մարդիկ կապ չունեն հայ ժողովրդի հետ, հայ ժողովրդը ունի հսկայական ներուժ, ունի հսկայական մարդկային ռեսուրսներ, ֆինանսական ռեսուրսներ, տնտեսական, քաղաքական, ամեն ինչ։ Մնում է միայն Երևանում կարողանանք խելքի տանք ազգային գլուխ ձևավորենք։ Հարցեր ասեմ, 10-15 տարվա մեջ մենք կդառնանք հայկական հրաշքը լրիվ տարբեր կլինի գերմանական, ճապոնական, չգիտեմ, կորեական հրաշքից։ Հավատացած եմ առավել քան։ Սակայն այդքան բանը տեսնելուց հետո ռուսական կողմի այդ թշնամական քաղաքականությունը մեր նկատմամբ դեռևս Ռուսաստանին բարեկամ եւ դաշնակից պետություն ենք մենք համարում, այսինքն ոչ ժողովուրդ, այլ Հայաստանի իշխանությունը։ Մեկ-մեկ քայլեր են լինում, մեկ էլ ասում են, ահա Նիկոլ Փաշինյանը թեքվում է արևմուտք, ու հայ ժողովրդի պահանջները ավելի շատ արևմուտքից են, որքան էլ զարմանալի է, որ չունենք դաշնակցային հարաբերություններ ԱՄՆ-ի Ֆրանսիայի հետ, բայց երբ թշնամին հարցակվում է, մենք ասում ենք, իսկ ինչ արեց ԱՄՆ-ն, ինչ արեց Ֆրանսիան, չենք ասում, լավ, ինչ արեց Ռուսաստանը։ Նախ ասեմ, որ միջազգային բոլոր ստատուսով մենք թշնամի երկիր ենք Ֆրանսիային, Գերմանիային, Հունաստանին, Իտալիային, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Անգլիային, Լեհաստանին, բոլոր այդ պետությունները մենք թշնամի ենք մեր իրավական կարգավիճակով։ Ինչ ենք ուզում մենք մեր թշնամիներից։ Նախ պետք է մենք բարեկամ դառնանք, մենք նա պետք է դուրս գանք այս հիմար պայմանագրերից, այդ ռուսական պայմանագրերից, պայմանագիր կնքենք, բարեկամության, եղբայրության, համագործակցության, պաշտպանության պայմանագրեր կնքենք մյուս երկրների հետ, հետո նոր կարողանանք պահանջել։ Քանի որ պատկերացրեք, եթե ֆրանսիական բանակը, ֆրանսիական բանակի զորքը, ներողություն, զենքը գա այստեղ, մյուս ինքնաթիռով պետք է թռնի Մոսկվա։ Միակ գարանտիան, որ ֆրանսիական զորքերը իրեն գան, իրեն զենքով կանգնեն այստեղ։ Այլապես, եթե Գերմանիան զենք ուղարկի կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները, մյուս մի ինքնաթիռով իջավ, մյուս ինքնաթիռով պետք է թռնի, հո մարդիկ ապուշ չեն, որ այդ զենքը զրահատան Ուկրաինայի նման, ուկրաինացիները կռվում են, բայց մենք չենք կռվում։ Եվ այդ զենքը այստեղից ուղակի ռուսական կակիբեն կգողանա, անմիջապես մի ինքնաթիռով կթռցնի այնտեղ։ Խոմարտիկ ապուշ չեն, գիտնականներ աճեցնեն, զենք արտադրեն, բերեն, հասցնեն այստեղ միամիտ, եւ ռուսները գան ասեն՝ բարով եք, եկեք, բարով եք բերեք, կվերցնեն, կտանեն։ Պատկերացեք, ես գնացել եմ, ենթադրենք, ես գնացել եմ Գերմանիա, կրթություն եմ ստացել, կոնստրուկտոր եմ։ Ես մի զենք եմ ստեղծել, որ բերեմ հայրենիք։
Հույս ապուշ չեմ բերեմ ես հայրենիքին էստեղ, իմանա, որ վաղը կակեպեն կարող է գիշերը գա իր կուրը դուրը թակի, դուրը բացի, նախագիծը վերցնի, տանի, ինչ պիտի անեմ, ով ինձ պիտի պաշտպանի, կյանքիցս թանկ չի, չէ, նույն էլ էսպես է, մենք պիտի արագ լուծենք ես պայմանագրային հարցը, բարեկամ երկիր դա հրճակենք մեզ, պայմանագրերով, դե յուրե, ոչ թե դեֆակտո, հիմա պարզա մենք ձգտում ենք դեպի արևմուտք, բայց դա դեֆակտո է, դե յուրե չի, չէ, պայմանագրեր կնքենք եվրոպական երկրների հետ, Ամերիկայի միացյալ, նաև արևելքի հետ, Հնդկաստանի հետ, արաբական աշխարհի հետ, այն երկրի հետ, որ Եգիպտոսն է միացյալ Էմիրությունները, չգիտեմ, մյուս արաբական աշխարհները, երկրները, պայմանավորվենք, որպեսզի կարողանանք մեր երաշխիքը ապահովենք, այլապես մնալով այս ռուսական գաղութի ստատուսի վրա եւ վախենալով, որ ռուսները էլի չպիտի անեն սրանից ավել, էլ ինչ պիտի անեն, որ ժողովուրդը հասկանա, որ այս մարդիկ հակաս իրենց մարդկանց նպատակները պետական հակասում է մեր պետական նպատակներին։ Արդեն 18-20 թվականին իրենք ռուսներն ապացուցեցին, սրիկապետություն ստեղծեցին մեր աչքի առաջ, այդ Լենինգրադի Սանկտ Պետերբուրգի արևելագիտության ինստիտուտում մշակվեց Ադրբեջանի պետությունը, սարքեցին մի գազան պետություն մեր հարևանությամբ, որ մեր գլխին ճնշման միջոց ունենան, այդ արեստական, այդ սանձարձակ պետությունը, հիմա էլ ամեն ինչ անում են, որպեսզի մենք պետականորեն չկայանանք, մենք պետություն չենք, սա ադմինիստրատիվ մի շրջան է, որտեղ մի քիչ անկախության նշաններ կան, մարզային կենտրոններ ունենք, մարզային ղեկավարներ ունենք, որոնք ազգային եւ ոչ ազգային մարդիկ կան մեջները, ասենք ես ճանաչում եմ մարզպետեր, որ ազգային լուրջ գործ են անում, անկախ իրենց կուսակցական պատկանելությունից, աշխատում են էլ հետները, բայց կան նաեւ իհարկե մարդիկ, որոնք սպասում են իրենց այդ խելար իջևանցին ինչ ասի, որ կատարեն, այդպես չի։ Գործ անող տղան անկախ ղեկավարությունից գործ կանի, ես վստահ եմ, հա։ Միայն թե պիտի հասկանանք, որ այդ մարդիկ, այդ միջին ուղակները, լուրջ տղեր կան եւ լուրջ կան աղջիկներ կան, որոնք ազգային մարդիկ են եւ պիտի դրանց կանաչ լուս վառվի, օգտագործվի, միանան մարդիկ, աշխատեն, երկիրը փրկենք։ Եվ վերջում, պարոն Օրդուխանյան, տեսեք, այդ ձեր ասած գազանը անընդհատ մեզ ատամ է ցույց տալիս եւ իր ուզածին հասնում է։ Ինչ է հուշում պատմական փորձը, դուք որպես պատմաբան ինչ կասեք, ով, ինչպես եւ երբ կարող է սանձել այդ գազանին։ Այդ գազանների հետ ես սովետական բանակում եմ ծառայել, հա։ Ես ընդհանրապես զորբայության կողմնակից չեմ։ Այդ մարդիկ, որ այսօր մեր այդ արծիվ տղերքին մի անգամ արդեն ասել եմ, այդ մարդկանց հայրերը, իմ հասակակիցները, հա, մեր բանակում, սովետական բանակում ընդուված կարգ էր, տուալետները մաքրողներին, մեր շալվարները հարթուկողներն էին, մեր այդ ռուսական բանակի սապոկները լվացողներն էին։ Հիմա այս մարդկանց տղաները այնքան են, ուրեմն, քաջություն ունեն, որ մեր տղաներին տանում են, տանջում են։ Պիտի գնան իրենց տուն եւ իրենց հայրերին հարցնեն, ասեն, «Պապա, դու քանի հայ տղամարդու ներքնազգեստ ես լվացել հարթուկի հետ, քանի հայ տղամարդու շալվար ես կարել, սապոկ ես լվացել, վաքսել, հա»։ Այդ մարդկանց տղաներն են այսօր, որ հիմա իրենց արծիվ են կազմում։ Նրանք վախկոտ, նրանց գենետիկ վախ ունեն մեզանից եւ այդպես ընդունված էր, ոչ մեկ իրենց չէր ես իմ ինչ անում, բայց ադրբեջանցիները համար են, որ սովետական բանակի տուալետը մաքրեր։ Հիմա այս մարդիկ իրենց արդեն պետություն են կարծում, պետականը մետ են դա, պետություն են կարծում, հողորտում են Ալիևը, հողորտում է նրա հայրը, արդեն վաստակել է մեր բազուկի, չէ՞, նրա մենք այդպես մեր բրոնզկա կպել է նրա հոր քթին եւ նրա ճակատին եւ նա անկել է մեր բազկից։ Այս ապուշը, այս կարծում է, որ իրեն մի քիչ թև են տալիս, ինքը այդպես պիտի շարունակի։ Մի օր ուժեղանալու են, գլուխը ջարդելու ենք, վերջանագնա, ի՞նչ պիտի անենք դրանց։ Հիմա ուղղակի խեղճացել ենք, որովհետև այսպես անհասկացող կառավարություն ունենք, չեն հասկանում, որ ինչու՞մն է բանը, եւ ենթարկվում են։ Պիտի վերջ բրունցքը խփի ձեռքին, ինքը հեռանա, տղաներ կան, ձիգ տղաներ, որ բրունցքը խփեն ձեռքին, ասեն, չեն համաձայն, ի՞նչ պիտի անեն, պիտի մեր ատոմակայանը պայթասնեն։ Ի՞նչ պիտի անեն իրենք։ Պիտի հարցակվեն մեզ վրա, եւ մենք կփոխենք մեր քաղաքական վեկտորը, եւ մենք միջազգային խաղապահներ կբերենք այստեղ, չեն համարցակվի։ Ուղղակի խեղճ ու կրակ մարդ են գտել, Նիկոլ Փաշինյան են գտել, ինչ ուզում են անում են գլխին։ Վերջ պիտի ինքն էլ հասկանա, եթե չհասկանա, պիտի հեռացվի, ինչ որ չգիտեմ ինչ ճանապարով։ Ես տերորիստ չեմ, որ տերոր անեմ, չեմ էլ հասկանում տերորի ճանապարհը, բայց ինչ որ ճանապարով այս մարդը պիտի հեռացվի։ Ինքը չի հասկանում, հիվանդ է երևի կամ խելագարը, ես չգիտեմ։ Այսքան բան ո՞նց կարելի է, այսքան ո՞նց կարելի է այսպես հանդուրժել։ Ես թվում է լավ էլ հասկանում է, ուղղակի թշնամի է եւ դա անում է գիտակցաբար, որովհետեւ իրաթորի հարցն է։
Երևի դուք ավելի լավ գիտեք տեղում, բայց դրսից ինչ որ նայվում է, աննորմալ մի բան է։ Չի կարող այսպես հայ Տիգրան Մեծի ժառանգը այսպես պահի, խեղճ ու կրակ, այսպես գլուխը կախ, կորա գլուխ, այսպես չես հասկանում։ Ճակատին գրմա դուխով գնումա Ալիևի ուրեմն սապոքն է համբյուրում, ձեռքն է համբյուրում, ժպտում է, եթե մա Էրդողանի հետ սեղան անաստում է աշխարհի թիվ մեկ հանցագործի հետ, ես չեմ հասկանում ես բաները, անբացատրելի բան է, մեկը չկա ասի այ մարդ, դու ուր ես եթե նստում այդ ապուշների, այդ սրիկաների, այդ մարդասպանների հետ, ուր ես նստում, քո տղաների մորթում են Բաքվի բանտում, ուր ես գնում այդ մարդկանց հետ ժպտում, նկարվում, ձեր տալիս, բոյկոտի ինչ է եղել, մի նկարվի, Եվրոպայի նախագահն ասում է, ասես չեմ նկարվի, մարդասպան հետ չեմ նկարվի, մենք ժամանակին Հովիկ Աբրամյանն էր եկել մեզ մոտ, հա, ես այն ժամանակ համայնքի ղեկավար էի, ես ասի իմ ձեռքը, չեմ դնի այդ մարդու ձեռքի մեջ, դեսպանը նեղվեց, ասեցի իմ ձեռքը մաքուրը, ես կաշարակեր մարդու ձեռքի մեջ, իմ ձեռքը չեմ դնի, հրաժարվեցի, ինչ արեցին ինձ, ոչ մի բան, այդպես ինքն էլ կարողանի, ասես չեմ նկարվի, ոչ կնկարվեմ այդ մարդասպան Ալիևի հետ, մարդասպան Օրդողանի հետ, ոչ կնստեմ, ոչ կվերկենամ, էլ ուր մնաց գնահաստին, դե ինչ-որ շնորհավորի բան անի, այսպիսի մեծ ապուշություն, այսպիսի մեծ սրիկայություն ես չեմ պատկերացնում, Տիգրան Մեծի թոռնից ես, այ մարդ, խելքը թավակի գլուխը չես կարողանում, թող գնա մի գյուղում, ձեր գյուղում գյուղապետ աշխատի, կաթ մածուն մշակի կոմար առողջ ապրի, ինչ ես եկել ընկել մեր ջանին կրակ եսպես։ Մենք դեռ իրեն պատասխանատվության ենք ենթարկելու, այնպես ոչ այդպես հեշտո հանգիստ չի կարող գնալու։ Պիտի կանգնեն դատարանի առաջ, պիտի կանգնեն իրենց առասների համար, կերան մեր երկիրը մեր ավերեց, և պիտի շատ շուտ լինի դա, որպեսի եկողների համար ինքը զգա իր մեջ Տիգրան Մեծի ուժը, Արտաշես աշխարհակալի ուժը, Դավիթ Բեկ տեսնենք բեմերի վրա, ամբիոնների վրա, Վարուժան Ավետիսյաններ տեսնենք ամբիոնների վրա, որ տեսնենք ինչ ենք անում։ Շնորհակալ եմ, պարոն Օրդուխանյան։ Այսքանը հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, զրուցեցինք պատմաբան Ազատ Օրդուխանյանի հետ։ Այսքանով ավարտում ենք մեր եթերը, ցտեսություն կհանդիպենք։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։